Zbavați, vor miain zer terte, zbavați zer, aio, miain zer terte, miain zer lăratva mijoțe, neregutsun, neregutsun, mamul nu șace, mamul nu șace, im timi, mi-a carta hoske ener, vor im timi, miști iere la imhet, e miști iese linele im timi, morace ketvana, zer tankuțunere, zer tankuțunere, ira ca un santer midere, ketu mi-e kek, zer grață, inzgali, sarțul mec. Aia vor grevele, duce grele, duce hrnare, duce de tarți în pată. Apoi, Simon, am dat mie aia, am luat mamă, bocă, în surgana bună. Ես չեմ ասել, որ կհավատեմ, ոչ, ես ասել եմ, ոչ, ես ասել եմ, որ ես հավատում եմ իմ բարեկամի անմեղությանը և չեմ ուզում որևիցե ձևով խառնվել իրավական գործընթացին և միտք չունեմ խառնվելու իրավական գործընթացին։ Թե անհիմն է, հիմնավոր է, դա որոշում է դատարանը Հայաստանի Հանրապետությունում, այլ ոչ թե Ալենը կամ քնչական մարմինը կամ որևիցե այլ մարմին, դա գոյություն ունի դատարան։ Դատարանի գործունեությունից միշտ չէ, որ մենք բոլորս գոհենք, կապրենք, կտեսնենք։ Եթե պարզի, որ անմեղ է, դուք անձամ պատասխանատվության հարց կբարձրացնեք իրավապահ մարմինների մասին հարաբերած Արգիշտ Քյարամյանի, որովհետև ստացվել է ձեզ հանիրավի այսպես վարկաբեկել են։ Ես կարծում եմ ժամանակը կգա և իրավական համակարգը և այն գործընթացները, որոնք որ օրենքով նախատեսված են, այդ հարցի պատասխանը կտան։ Մնացած պատասխանատվության մասին կարծում եմ խոսելը անտեղին է։ Սա ձեզ ուղղված ինչ-որ քայլ համարում եք, որտեղ շատ ջերմ է այդ մասին, որ սա ձեր դեմ է։ Ոչ, նաև գրվում էր, որ ինչ-որ վարչապետի հետ խնդիր կա, կամ ինչ-որ վարչապետը փորձում ինչ-որ, անընդհատ տալիս տրվում էր այդ անունը, խնդրում եմ մշտապես հիշեք, որ նման բան իմ և Հայաստանի Հանրապետության վարչապետի մեջ չի կարող տեղի ունենալ։ Մեր հարաբերությունները չեն կարող ներխուժել իրավական գործընթացի մեջ, որտեղ դա սկզբունքներին դեմ է և չի կարող ունենալ։ Խոսել եք նրա հետ այս թեմայով, զրուցել եք Նիկոլ Փաշինյանի հետ այս թեմայով։ Այո, զրուցել եմ։ Եվ ինչ է ասել նա, ինչ կարծիք։ Դա մենք երկուսով ենք զրուցել։ Բայց երկուսից կարծիքը համընկել է։ Պարզվարյան, ամեն դեպքում իշխանության մեջ է, որ Բարձրաստիճան այլի հարազատների հետ կապված մանրիավիճակ է լինում, միշտ խնդիր է առաջանում, թե ինչու օրինակ ներքին կուլիսներում չի որոշվել այդ հարցը, ինչ-որ քննարկումներ չի եղել, երբ որ հրապարակային է դադարում։ Շատ լավ հարց է, շատ։ Երբ որ հրապարակային է դադարում ու նաև սառեցման է կազմում, ինչ-որ քպականներ չեն ուզում արտականքել այդ ամեն ինչին, իրական հակասությունների մասին է դարձնում։ Այ, դուք ձեր հարցի մեջ պատասխանը դնում եք, որովհետև բոլորի մոտ տպավորություն կա, որ նման հարցերը կուլիսային լուծումներ պետք է ստանան, իսկ նման հարցերը, ոչ, նման հարցերը պետք է ստանան իրավական լուծում, և իրավական լուծումից այն կողմ, որևիցե քննարկում, կարծում եմ, անտեղին է, չի կարող ենթադրենք իմ եղբայրը կամ ես հանցագործություն գործենք, և չգիտեմ, երկրի վարչապետ, սահմանադրական դատարանի նախագահ կամ որևիցե պաշտոնյա կանչի կուլիսում քննարկի և ասի, գիտես ինչ, քանի որ դու ես կամ քո եղբայրն ա, արի ես գործը ծածկադմփոց անենք կամ չանենք։ Ես ասում եմ, ես վստահ եմ, որ մեղադրանքը սխալվել է և իմ բարեկամի վերաբերյալ մասը, այդ գործի մասը, կարծում եմ ժամանակի ընթացքում պարզ կլինի, որ այդտեղ սխալմունք է տեղի ունեցել, բայց դա չի նշանակում, որ համակարգը, պետությունը պետք է կուլիսային, ինչպես ձեզ ասաց, արդարադատություն իրականացնի։ Դա անհնար է, դա անընդունելի է։ Եվ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի պատգամավորները կարծես թե հակասում են միմյանց, որտեղ ԿՊԱԿ-ները կարծես թե կասկածի տակ դրեցին միջնորդություն ներկայացնելով քրչականների գործողությունները, այսինքն ստացվեց, որ երկու իշխանական կառույցներ միմյանց հետ համաձայն չեն իրավական հարցում։ Չէ, չստացվեց, որովհետև տեսեք, դուք ասում եք, որ նախ երկու կառույցը իրար հետ կապ չունեցող կառույցները, մեկը օրենսդիր է, մեկը իրավապահ մարմին է, երկրորդը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը երեք մարդու վերաբերյալ հասարակության մեջ լայն հնչեղություն ունենալու պատճառով երեք մարդու վերաբերյալ, խափանման միջոցի վերաբերյալ, ոչ թե գործի վերաբերյալ, դա շատ կարևոր մանրուք է, խափանման ընտրման միջոցի վերաբերյալ միջնորդություն ներկայացրեց։ Քաղաքացիական պայմանագիրը չի խառնվել, գործ արդար է, արդար չէ, ճիշտ է, ճիշտ չէ, ով է մեղավոր, ով մեղավոր չէ, խափանման միջոցի մասին, ու ես պնդում եմ և ես նույնպես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում անընդունելի է, որ դատարանը որոշում է կայացնում որևիցե մանկահասակ երեխու մորը կալանք ընտրել խափանման միջոց այն պարագայում, երբ կան տարբեր միջոցներ, և ես գիտեմ, որ
նաև կախոսակցություն, որ էլի նման դեպք է եղել եւ ես ներս ներողություն։ Ես իմացա, որ էլի նման դեպք է եղել եւ ես առիթից օգտվելով ներողություն եմ խնդրում այն բանի համար, որ ես չեմ իմացել դրա մասին, դա իմ մեղավորությունն է։ Կարծում եմ նույնը ինչ որ արեցի այս դեպքում։ Ներողություն, ներողություն, ներողություն։ Ներողություն, ներողություն։ Չէ, ես չեմ իմացել, անկեղծ չեմ իմացել դրա մասին։ Վերջացնեմ։ Վերջացնեմ։ Վերջացնեմ, վերջացնեմ, վերջացնեմ։ Ոչ միայն, ոչ, չէ, ինչի հա, ինչի պետք է հարցեր առաջացնել։ Չէ, հարցը, հարցը։ Ոչ, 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 կարող եք դատավորին այդ հարցով դիմել, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ անկախ նրանից թե ով է, մանկա ասակ երեխա ունեցող կնոջը, որպես խափանման միջոց կալանք ընտրելը անթույլատրելի է։ Եթե ես չգիտեմ այդ ինչ դեպք պետք է լինի, այսինքն ինքը տենց մի հրահանգ քաղաքական պարոն Սիմոնյան, ինչի՞ չգիտեք։ Դե ես չեմ կարծում, որ նման բան է տեղի ունեցել, եթե նման բան է տեղի ունեցել, ցավում եմ, բայց ամենայն դեպս ես դատարանի այդ որոշումը գնահատում եմ, եթե ես կարող եմ նման գնահատական տալ, անթույլատրելի, թե որևիցե այլ կնոջ նկատմամբ, թե ձեր նշած։ Եթե պարզվի, որ մեղավոր են պարոն Սիմոնյան, թե ձեր եղբոր կինը, թե մյուս գործով անցնող անձնիկ, այդ թվում Վահան Քերոբյանը, բայց ձեր եղբոր կնոջ պարզվակապես ինչ կանեք։ Ես կարծում եմ, որ եթե մարդիկ Հայաստանի Հանրապետությունում մեղավոր են, անկախ նրանից, թե իրենք ովքեր են, իրենք պետք է կրեն համապատասխան պատիժ։ Դա բոլորին է վերաբերում, բայց ես հավատում եմ, որ նման բան անհնար է, որովհետև երբ ծանոթացել եմ այն ամենին, ինչ մեղսագրվում է, իմ համոզմունքը ամրապնդվել է։ Պարոն Սիմոնյան, Նիկոլ Փաշինյանի հետ կապված, դուք ասեցիք խնդիրներ չկան, բայց ամեն դեպքում չի նշանակում, որ այս պատմությունից դուք ինչ-որ ծիրախավորվել եք, ինչ-որ բան է կարևոր Նիկոլ Փաշինյանի սրտում չի եղել, ինչ-որ գործընթացներ են եղել։ Մտածելակերպը, տեսեք, այդ մտածելակերպը ինքնին սխալ է, այսինքն եթե… Այ, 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 հա, ես ցանկն եմ տեսել ներ իշխանական… Դուք Քոչարյան Անդրանիկը, Արսեն Գուրգեն Արսենյանը, Խաչատուրքի Քերսյանը, մեկ է Գուրգեն Մելքոնյանը, Ռուսական, մեկ է Արշակյանը, մեկ է Արշակյանը, ինձ ռուսական պրոյեկտ անվանելը վերջին հայտարարություններից հետո մեղք է, ինձ ասեն հակառակորդ, չէ, ես հայամետ եմ, վերադառնալ, ներողություն, ներողություն, հարց եմ, ես մեծ աչքով կվերադառնամ, կկրկնեք կարճ, հա, հարաբերությունը ոչ չի նշանակում ձեր հարցը, ձեր եթե վարչապետը կարծի, որ որպես կուսակցության ղեկավար, որպես երկրի ղեկավար ինքը ինձ ասելիք ունի, մենք մշտապես շփման մեջ ենք եւ ազնիվ անկեղծ շփման մեջ ենք եւ դրա նման մտածելակերպը ենթադրում է, որ արդարադատությունը կամ իրավապահները պետք է ցուցումով գործեն, նման բան Հայաստանի Հանրապետությունում ես չեմ տեսել ու չեմ կարող ասենք ասել, որ նման բան կարող է տեղի ունենալ, առավել եւս իմ հետ կապված։ Ու եւս մի բան, նման դեպքեր էլ են եղել, մենք խոսել ենք, հիշում եք, էլի դեպք եղավ բանի հետ կապված, որ ինչ որ էլի համատում եք, ասում եք, սա հարված է վարչապետի եւ այլն։ Ժողովուրդ, իմ եւ Հայաստանի Հանրության վարչապետի հարաբերությունները ինստիտուցիոնալ հիմքի վրա են, նաեւ ընկերական հիմքի վրա են, եւ նման բան փնդելը, թե հիմա, թե ապագայում, նշանակում է չիմանալ ում հետ, չէ, լավ, վերջացեք, եւ նման բան փնդելը նշանակում է չիմանալ մեր հարաբերությունների մասին, չիմանալ կանխը կառավարելի դարձնել, պահել իրենց բռնվածը։ Դե չէ, ես նման եմ մարդուն, կարելի վախեցնել։ Պարոն Սիմոնյան, որ ձեզ տենց շատ, լավ, վերադառնանք պետական գործերի, վերջացեք, պետական գործերը չաշխատեցին ձեզ հիմա արդեն ձեզ հարցազրույց կրեմ։ Ես ուզում եմ վերադառնալ Զելենսկու մասին, Արտավոսկին, որ արել էին ի վերջո արևմտյան լրատվամիջոցներից։ Դուք չեք կարծում, որ ասենք արևմտյան մեր և ռուսամետ ուղղություններից տեխնոլոգիաների կրիվ կա, հիպիդային պապերազմ կա Հայաստանում, և դա ասենք այդպիսի արտահոսք է կողջեց Զելենսկուն, առիթ է, որպեսզի էստեղ ստիպված լինեն, ինչ-որ բաներ ասել, հակառուսական ստիպված լինեն, ինչ-որ… Հիպիդային պատերազմը վաղուց է սկսվել Հայաստանի դեմ։ Հա, բայց դրա դեմ ինչ կարող ենք անել մենք, ինչպես… Միգուցե գալիս ա Զելենսկին, պարոն Սիմոնյան, հնարավոր է այդի մասին, ինչ կերեք ա Վերջ, մի րոպե, հերթո։ Նախ եւ առաջ հիբրիդային պատերազմ Հայաստանի Հանրապետության դեմ տարվում է շատ վաղուց եւ տարվում է շատ ինտենսիվ եւ շատ բացահայտ ձևով, երբ որ տարբեր ռուսական մասնավորապես քարոզիչներ ցավոք սրտի հաճախ հայկական
հաղավաղված ազգանուններով Հայաստանում միտինգներ եւ երթեր են անոնսում եւ դրանց մասին խոսում, ուստի հիբրիդային պատերազմի մասին խոսել արդեն իստումա մովետոն է, որտեղ դա արդեն հաստատված փաստ է։ Ինչ վերաբերում է այսի վերաբերյալ, նման տեղեկություն այս պայի գրությամբ գոյություն չունի, բայց եթե նման այս լինի, ես կարծում եմ, որ դա պետք է լինի, կլինի տարածաշրջանային այս, այլ ոչ թե Հայաստան, եւ այդ պարագայում, ինչա՞, ես միշտ զարմանում եմ, որ դուք մշտապես ձեր համար ադրբեջանական լրատվամիջոցների կամ պաշտոնյաների ասացները վերջին ճշմարտություն են։ Բա որ պարզվի, մենք չենք ցիտել Ալիևին։ Բա որ պարզվի, որ գնում է Ադրբեջան։ Ինչ եք ասել։ Կվերադառնամ ստեղ կխոսենք։ Պարոն Սիմոնյան, Ալիևը երեք հայտարարեց, որ Հայաստանը ունի մեկ ճանապարհ կատարել Ադրբեջանի բոլոր պայմանները, եւ մենք գիտենք այդ պահանջները, որոնք առաջ քաշվում են, միջազգի հետ կապված, համանդրության փոփոխության հետ կապված, հայցերը Ադրբեջանի դեմ, որոնք գտնվում են միջազգային ատյաններում, յետ կանչել։ Հիմա ինչ է լինելու այս հանդիպման ընթացքում, եւ դուք ինչ եք կարծում, Հայաստանը կատարելու է բոլոր այդ պահանջները, որոնք Ադրբեջանը շարունակաբար կրկնում է։ Ես մշտապես ասել եմ, որ բոլոր գործողությունները պետք է լինեն հայելային, և պահանջ ներկայացնելը, կարծում եմ, ճիշտ ռետորաբանություն չէ, առավել ևս, երբ որ բանակցությունները այս պահին, մենք այսօր ամսի քանիսն ենք, մի քանի օրից, այո, մենք հանդիպումներ ունենք, կարծում եմ, այդ ռետորաբանությունը, տեսեք, ժամանակին, երբ որ բանակցություններ էին տեղի ունենում, մշտապես Ալիևը կրակում էր մեր զինվորների վրա, մշտապես հարձակումներ էին գործում, դրանով փորձելով բանակցությունների վրա ճնշում գործադրել։ Ես ձեզ խնդրում եմ, որպես Հայաստանի Հանրապետության ժողովուրդ, էլի, անկախ նրանից, թե դուք ում եք ընտրում, ում եք համակրում, եկեք իր այն փորձերը, որպեսզի ինքը մեր երկրում օրակարգ թելադրի, թույլ չտանք, որ իրականություն դառնա։ Տեսեք, դուք Միջանսկի օրինակը բերեցիք, այդ Միջանսկի օրինակը բերելով հանդերձ, դուք ապացուցում եք այն բանը, որ ինքը բերեց շրջանառության մեջ դրեց Միջանսկը, մենք շատ դժվարությամբ այդ Միջանսկի խոսույթը հանեցինք, իրանք հիմա սկսել են ասել, որ դե որ Միջանսկ ասում ենք, մենք չենք ասում Միջանսկ, մենք ասում ենք Միջանսկ, էլի, ներողություն, չէ, հիմա ուրիշ բան են ասում, հիմա ասում են, դե որ դուք չեք ուզում, դուրը մենք Պարսկաստանով կանցկացնենք, Իրանով կանցկացնենք այդ Միջանսկը, տեսեք ոնց են խաղում։ Խնդրում եմ ձեզ, որպես լրագրող, որպես Հայաստանապետության քաղաքացի, մի մտեք այդ պոլեմիկայի, այդ տրամաբանության մեջ, որը ինքը փորձում է ներդնել հայկական իրականության մեջ։ Հայաստանի Հանրապետությունը, երբ որ կորոշի, որ իր սահմանադրության մեջ կամ օրենսդրության մեջ բան պետք է փոխի, այս ժամանակ կփոխի։ 2020 թվականի սկզբին ես եմ բուկլետի հեղինակը եղել, այն սենց անձնագրի նման, հիշեք, որ բաժանում ենք։ Մենք սահմանադրական գործընթացը սկսել ենք, այդ ժամանակ ի՞նչ պատերազմ, ի՞նչ բան։ Ժամանակ կոստյումն էիք ուզում փոխել։ Որոշում կա հրճակագիրը հանել սահմանադրությունից։ Չէ, նման, տեսեք, ոչ մի որոշում չկա։ Մենք ինչի ենք այս խոսակցությունը սկսել։ Մենք այս խոսակցությունը սկսել ենք հանրության հետ, որ մեզ քննադատեն, որ դուք հարց տաք, մենք դրա մասին խոսենք, հասկանանք, այո, իհարկե, սիրում եմ, ներողություն։ Այսինքն հասկանանք հասարակության որ մասը ինչ է կարծում, եւ մեկ էլ այդ ընդդիմության, եթե ես չեմ սխալվում, ընդդիմության ներկայացուցիչներից մեկը ձեր եթերում, ազատության եթերում ասեց, մենք պետք է այս համանդրական հանրաքվեն վերած, ի՞նչ համանդրական հանրաքվեն։ Ի՞նչ համաձայն։ Մենք ասել ենք, որ մոտ ապագայում համանդրական համանրաքվեն է լինելու։ Հա, բայց կարող է այդ փոփոխությունը ենթադրենք լինի 2030 թվականին, օրինակ։ Չէ, ուզում եմ ասեմ, կա հետևյալը, քննարկում, ես կարծում եմ, որ այո, շատ բաներ պետք է փոխվի եւ համապատասխանեցվի, այդպես էի կարծում 2020 թվականի հունվարին, այդպես էր կարծում քաղաքացիական պայմանագրի թիմը նաեւ այդ ժամանակահատվածում, ու վերադառնալով ձեր հարցին, էտա, ինքը տեսնում է, թե ինչ գործընթաց, իրանք հիմա այս ամեն ինչը նայում են, նստած նայում են, վերլուծում են, թարգմանում են, քննարկում են, խաղում են այդ ամեն ինչով։ Ասացի, Հայաստանի Հանրապետությունը իր շահերից բխող կանի այն քայլերը, որոնք որ բխում են իրենց շահից։ Այն հարցում, ինչ վերաբերում է խաղության պայմանները, այո, մենք պատրաստ ենք Ադրբեջանի Հանրապետության հետ քննարկել բոլոր խնդիրների լուծումը եւ քննարկում ենք այդ հարցերը, եւ որովիցե հարց չենք տեսնում, որը որ
կտրուկ մեր համար կտրուկ մեր համար անքննարկելի է եւ այս պայն սեղանի վրա տենց հարց չկա որ մեր համար կարող ենք քննարկել եթե հրաժարվեք պարոն Սիմոնյան սա շատ կարեւոր է ինչ ասեմ ես մանրամասները չգիտեմ բայց եթե իրենք իրենց հայցերից հրաժարվեն հնարավոր է մենք հրաժարվենք իր մեր հանրապետության դեմ նույնպես հայցեր կան պարոն Սիմոնյան ալիևը մեզ քանիցս անվանել բայց ես դառնացել տվեցիք հետո էլ այստեղ այլ բոլոր են երկրները որոնք որ մեր զինվորների վրա մեր վրա կրակում են իրենց ճշնամաբարում դրսևորում պարոն Սիմոնյան երբեք հայլակին էլ հարց հա փայլակին պատասխանեմ դուք նոր եք իշխանության օրակարգում կա արդյոք արտահայտ դիտումներ անցկացնելու հարցը եւ այն ամենայնիվ այսօրերին բազմաթիվ անգամներ հա ռազմական փորձագետներ տարբեր շրջանակներ քննարկում են հնարավոր պատերազմը հաշվի առնելով ադրբեջանի ռազմատենչ հայտարարությունները նոր ընտրությունները անթույլատրելի են դրանք պատասխանատվությունից փախչել է եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները արդեն իրենց ընտրությունը կատարել են եւ նման հարց չի քննարկվում եւ չի քննարկվել եւ կրկնում եմ այս դիրքորոշումը որը որ ես բարձրաձայնում եմ դա կարելի ասել պատասխանատու դիրքորոշումը եւ ես վստահ եմ որ սա մեր թիմի միասնական դիրքորոշումն է նման հարց չի քննարկվել եւ անթույլատրելի է մենք վերցրել ենք պատասխանատվություն միջև վերջ կտանենք մենք առաքելություն ունենք դա Հայաստանի Հանրապետությանը եւ մեր տարածաշրջան խաղաղություն բերելն է, եթե այդպես ընդհանրական ձևակերպեմ։ Դրանից հետո ժամանակը կգա ընտրություններին, մենք կներկայացնենք մեր տեսլականը, մեր ընդդիմադիր գործիչները իրենց տեսլականը եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կգնա կրկին ազատ, արդար ընտրություններով, որը որ տեղի ունեցավ 2021 թվականին, կքվյարկի եւ կընտրի այն իշխանությունը, որը կգտնի ճիշտ։ Երկրորդ հարցը հնարավոր պատերազմ։ Դե գիտեք, իշ պատերազմ կանխատեսելը անշնորհակալ գործ է, բայց պետք է ասեմ, որ մեր կողմից ամեն ինչ արվել է եւ արվում է, որ նման վտանգ չլինի եւ որքանով որ տեսնում եք, ինչ որ չափով։ Պարոն Սիմոնյան, Թուրքիայից։ Գերիների մասին պետք է ասեմ, որ շարունակվում են բանակցությունները այս պայդրությամբ, եթե հաշվենք Արցախի նախկին ղեկավարների հետ մոտավորապես 25 հաստատված, եթե չեմ սխալվում, ներողություն եմ խնդրում, կարող է եւ սխալվեմ թվի մեջ, 25 մոտավորապես կարող է 1-ում լինի, մոտավորապես 25 գերի կա եւ իրենց հետ կապված բանակցությունները շարունակվում են, դուք տեսակ որ ինչ որ պահ կար, չէ՞ որ չէինք խոսում գերիների մասին, բայց էլի պրոցեսը շարունակվեց եւ մեծ քանակով գերիներ հնարավորություն եղավ այդ վերադառնալ։ Բանակցությունները միշտ կա, դա մեր խոսակցական զրույցի կետեր կան։ Միշտ երբ որ մենք գնում ենք պետական պաշտոնյանը, երբ որ հանդիպումներ են ունենում, զրույցի կետեր են ունենում։ Մեր զրույցի կետերի մշտական կետը դա եւ վստահ եմ, որ կանենք ամեն ինչ։ Միրոպ, Ինչ է հապկի հետ կարող։ Մենք Աշնանը նշել է, որ սարսում են հարաբերությունները։ Չէ, ախր գիտեք ինչ, միրոպ, սարսում են, չէ։ Տեսեք, չէ։ Այ սարեցված է, փաստացի սարեցված է։ Բայց հապկի գնում են։ Սպասեք։ Դուք իրարիդ տվեցեք հարցազրույցից, ինչ եմ անում։ Խոսքը գնում է նրա մասին, որ վարչապետը արձանագրել է, որ փաստացի մեր չմասնակցությունը իրենից ներկայացնում է սարեցված հարաբերություններ։ Եվ այո, մենք հապկին մի հարց ենք տվել, եթե տենց ընդհանուր ներկայացնեմ, որը մնացել է անպատասխան։ Որն է հապկի պատասխանատվության գոտին։ Չենք ուզում գակ նայեք որն է։ Որն է այդ գոտին։ Դուք Հայաստանի Հանրապետության սահմանը ճանաչում եք։ Հայաստանի Հանրապետությունը հապկին անդամագրվելով, ո՞ր սահմանով անդամագրվել։ Քանի դեռ այդ հարցի պատասխանը չկա, կարծում եմ, որ իմ անձնական կարծիքն է, որ հապկը ինքնին իրեն անջատել է եւ չի աշխատում։ Ինչի՞ դաշտանից հստակեցումները բանջարանի, ինչու՞ դուրս չեք գալիս։ Եթե ազերացելով հապկն է դուրս եկել Հայաստան, դե ինչ են։ Սպասում ենք, տեսնենք ինչ կլինի։ Պարոն Սիմոնյան, ուզում եմ մի քիչ վստահեք մեր քաղաքական դիրքորոշմանը եւ մարտավարությանը։ Վստահեք մի քիչ։ Պարոն Սիմոնյան, շատ բաներ կան, չեմ կարող բարձրաձայն ասել, բայց Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու
վրդովմունքը եւ զայրույթը եւ վերաբերմունքը հապկի նկատմամբ լիովին կիսում եմ ես եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Պարոն Սիմոնյանը այլ ընտրյանքը հապկի։ Լսեք, նախ եկեք մի բան հասկանանք, էլի, նախ եկեք մի բան հասկանանք, էլի, այդ տրամաբանությունը, որ անընդհատ մենք երազում ենք ինչ որ մի երկրի պրոքսի լինենք, այդ ինչ որ մի երկրի կցորդ լինենք։ Որովհետև մենք այդպես արեցինք եւ երբ որ եկավ X պահը, երբ որ մենք վստահ էինք, որ անհնար է, որ մեր դաշնակիցը մեզ չպաշտպանի կամ նույնիսկ թույլ տա քաղաքական մակարդակով, պարզվեց, որ մեր դաշնակիցը դա թույլ տվեց եւ ոչ միայն թույլ տվեց, այլ շատ բաների վրա աչքեր փակեց եւ հետո էլ մեզ էր մեղադրում ժամանակագրությունը խախտելով, թե իբր մեր քայլերի պատճառով է, միգուցե իրենց երկրում դա հնարավոր է, որտեղ երկիրը մեծը 12 ժամային գոտիկա կամ 11, բայց Հայաստանում բոլորը գիտեն, երբ ինչ տեղի ունեցավ եւ որ քայլից հետո ինչ տեղի ունեցավ, ուստի այդ փորձը ստեղ չստացվեց եւ դա հակառուսական ալիք բարձրացրեց Հայաստանի Հանրապետությունում, այն աստիճանի, որ նույնիսկ ռուսական ռուս պատգամավորներին պաշտպանող ընդդիմադիրները արդեն իրենց ցույլ չեն տալիս խոսել դրա մասին։ Այդ տենց հակառուսական ալիք բարձրաց, դա ու մենք չարեցինք, դա իրենց գործողությունները, այն սուտը, որ հեռուստաէկրաններից իրենք լցնում էին, որ իբր ինչ էր ասես չէին հնարավոր։ Ու նույնիսկ մարդիկ, ովքեր որ մեզ չեն սիրում, ասում են, դե հա, դե լավ, բայց այնուամենայնիվ սա սուտ է։ Հակառուսական թեմայով մի հարց եմ ասում։ Հերթով եք Կարինեն, Կարինեն, Լուսինեն, հետո դու, հա։ Մենք հարց ենք տալիս։ Ռուս ժամանակների դուրս գալու հարց քննարկում է հիմա, որտեղ եթե չեմ սխալվում, Ես նման քննարկման մասնակից չեմ եղել, բայց ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ ենք այնտեղից դուրս գան։ Դա իմ անձնական կարծիքն է։ Բայց չի քննարկվում։ Ես նման քննարկման չեմ մասնակցել։ Կարող է իրավապահների կամ համապատասխան մարմինների հետ քննարկվել, բայց ես կարծում եմ, որ թե որովհետև մենք մեր երկրի սահմանները կպաշտպանենք, ես վստահ չեմ, որ իրենք մեր երկրի սահմանները կպաշտպանեն։ Դուք վստահ եք։ Դուք վստահ եք։ Ես վստահ չեմ, դուք վստահ եք, ապացուցվեց մի քանի անգամ, որ չպաշտպանեցին։ Հլա էլ չեմ ասում, որ հաճախ նաև ձև արեցին, ամեն ինչ արեցին, որ այդ սահմանները շատ ավելի խոցելի լինեն։ Եկան Լեռնային Ղարաբաղ ինչ արեցին, եկան Հայաստանի, բան, եկան Լեռնային Ղարաբաղ հայ ժողովրդին դուրս ուղեկցեցին, հա, հետո էլ 5 հոգի մարդ 2-3 ժամ հետո իրադարձությունների ավարտից հետո մահացան, ռուս խաղապաններից, ասին, տեսակ, մենք ոնց էինք աշխատում, մեր խաղապաններն էլ մահացան։ 5 ժամ հետո դրանից հետո։ Այսինքն եկան ուղեկցեցին հայերին դուրս, էտեր պաշտպաններ, մի օր եկան Զվարթնոցից ինձ ու ձեզ ուղեկցեն դուրս։ Ես կարծում եմ իրանց ներկայությունը բան։ Շատ եք գնում առաջ, շատ եք շտապում, շատ եք բանանում, քննարկենք, կհասկանանք, դες չի կարելի բոլորը ամբողջը մի ծայրահեղությունից, մի րոպե, մի ծայրահեղությունից, մի ծայրահեղություն, մի ծայրահեղություն է Լուսինե։ Դուք ասում եք, որ ռուս սահմանները մեզ պետք է պաշտպանեն։ Ռուս սահմանները չէ։ Սահմանապահները, բայց Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ստեղ լճի համար մենք արդյոք 30%-ի համար մենք արդյոք պիտի պատերազմ անենք, չենք անելու, եւ հետո դուք ասում եք, հապկը չի ճանաչում Հայաստանի սահմաններից, դուք ճանաչում եք, որ ասում եք կադաստրի վկայականչում ենք։ Այո, մենք նախ ճանաչում ենք, որտեղ մենք ես արդեն հայտարարել եմ, վարչապետն էլ հայտարարել, մենք կարող ենք մետր առ մետր ցույց տալ Հայաստանի Հանրապետության սահմանը, եւ դրա հիմքը հանդիսանում է Ալմատայի հռչակագիրը, որի մաս է կազմում Ադրբեջանը, Ռուսաստանը, եւ որը վերահաստատվել է մի քանի անգամ, մեկ անգամ Ռուսաստանում եւ մեկ անգամ Պրահայում, եւ այնտեղ կա Ադրբեջանի, միտեղ Ադրբեջանի և Հայաստանի նախագահ, ինչպես նաև Ֆրանսիայի նախագահի և Շարլ Միշելի, մյուս տեղում կա Պուտինի և վարչապետի և նախագահի, այսինքն այդ սահմանի գոյությունը մի քանի անգամ, մի քանի փաստաթղթով արդեն գտել ենք, գծերը ցույց ենք տվել, ասել ենք էսա, այդ չի նշանակում, որ ինչ-որ քարտեզ է, որը մենք նկարել ենք, չէ՞, այտենց մենք մեր իրականության մեջ մի հարյուրատ այտենց քարտեզ կա, որտեղ
ես երկրից մի մասա մեր կտորը մեծ Հայաստանը, փոքր Հայաստանը, ասենց ինչ-որ ամորթ բանը, կա հաստատթղթավորված քարտեզ, որը ընդունվել է երկուսի կողմից, այսինքն ստորագրություն կա Ադրբեջանի սովետական հանրապետության կողմից, Ադրբեջանի իշխանության կողմից եւ կա Հայաստանի իշխանության։ Այդ քարտեզների մասին է խոսքը։ Եթե Ադրբեջանը իր ստորագրությունը չի հարգում եւ համարում է առողջինչ, դա այդ նշանակում ընդհանրապես Ես, հա, լսեք, ուրեմն տեսեք, մշտապես պլանը եղել է Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետությունը ներքաշել լայնամասշտաբ պատերազմի մեջ Ադրբեջանի Հանրապետության հետ եւ վերջում խաղապահի դեմքի արտահայտությամբ, բայց ոչ այնքան էլ բարի մտադրությամբ գալ եւ հերթական խաղությունը հաստատել տարածաշրջանում եւ ներողություն եւ օղակցել երկու երկրների վզին եւ որպեսզի նրանք որևից այդտեղ այո որպեսզի որևից այդտեղ քաշակը պատասխան որևից այդտեղ չփախչեն ինչ վերաբերում մեր սահմաններին պաշտպանելու ասել նման բան նշանակում է լավ մենք էլ մենք իշխանություն ենք ընտրություններով մի օր իշխանությունը փոխվում է բայց նման բան ասել նշանակում է անարգել այն տղաներին որոնք հիմա կանգնած են եւ պաշտպանում են սահմանը մեր հրամանով հիմա պաշտպանության նախարարության հրամանով պաշտպանության նախարարի հրամանով դրա համար եմ ասում մեր հիմա պաշտպանները սահմանները պաշտպանում են մեր ջանքերով հիմա տարբեր երկրներից զինատեսակներ են բերում պաշտպանողական որպեսզի մեր սահմանները պաշտպանեն ու նման բան ասել արդեն ինչ հիմքով են պան Սիմոնյան ինչ հիմքով են ռուսները այսօր կանգնած ներքին հանդում ուղեկալ են այնտեղ տեղադրել եւ նա անգամ եվրոպացի դիտորդներին թույլ չեն տալիս իրավական ինչ հիմքով են նրանք այժմ այնտեղ մենք ես անկեղծ ասած չգիտեմ իրավական հիմքի վերաբերյալ եւ չեմ կարող որևիցե բան ասեմ բայց պետք է ասեմ որ դա նույնպես քննարկման առարկա չէ ում խոսել մի բանից որ իրոք դերակետ։ Պարոն Սիմոնյան, դրանց գործառույթները դուք հասկանում եք, նրանք այնտեղ ինչ են անում։ Եթե սահմանը հայ զինվորն է պահում, յուղի ներքևում ռուսները ուղեկալներով ինչ հարց են լուծում։ Ինչ ժամանակահատվածում, եթե չեմ սխալվում, ինչ որ ժամանակահատվածում, երբ որ իրավիճակը լարված էր, այդտեղ ինչ որ մաս պատասխանատվության գոտի, այսպես ասած, վստահվել է, եթե չեմ սխալվում։ Ու կարծում եմ այդ իրավական հարցը մենք պետք է լուծենք։ Պարոն Սիմոնյան, հիմա մի վարքան չէ, մի վարքան։ Պարոն Սիմոնյան, նախ Ալմատայի հրճակագրով ըստ ձեզ Հայաստանի սահմանների մեջ է մտնում արդյոք Գորիս Կապամայրուղին, որը բանավոր համաձայնությամբ հանձնվեց Ադրբեջանին պատերազմից հետո։ Երկրորդը 2017 թվականին դուք խոսում եք, երբ որ Պետրոսի եթերում կենտրոնով խոսում եք։ Բարի հերթով, էլի։ Նախ առաջի հարցի վերաբերյալ պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող որևիցե մաս, որը որ մենք համարում ենք Հայաստանի Հանրապետություն, այդտեղից զորքեր դուրս չի բերվել եւ դուրս չի բերվելու, բայց այն մասերում, որտեղ որ կան ճշտման կարիք, թե ադրբեջանական զորքերը, թե հայկական զորքերը կարող են տեղաշարժ ունենալ։ Գորիս Կապամայրուղին ճշտման կարիք ունի 30 տարի, որ մեր։ Ես կոնկրետ տեղ եմ ասում, հիմա պետքա գնանք, նստենք նայենք։ Ես այդ տեղեկությունը չունեմ։ Կրկնում եմ, ես արդեն ընդհանուր դիշորոշում ասացի, բոլոր այն տեղերում, որտեղ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը իր զորքերը հետ չի քաշել եւ չի քաշել։ Դուք երևի միամտաբար ասել։ Այդ հերթական ձեր միֆն է, որ դուք հնարել եք, հավատացել եք եւ դրանով առաջ եք գնում։ Ինչո՞ւ ասես կներեք Լեռնային Ղարաբաղը։ Այդ որ ներողություն եմ խնդրում, ինքը ուղղել ուզածել է ավելի կոնկրետ։ Վերադառնանք Արցախի։ Բայց այդ միֆը պահեց։ Արցախի հետ կապված, ասեք։ 2018 թվականի Պետրոսի եթերում դուք որ 17 7-ը կարծեմ, նախկիների օրոք։ Դուք ընդդիմադիր գործիչ եք եւ խոսում եք Արցախի փողզիչումներից եւ քննադատում եք որ ոչ մի փողզիչում չի կարող լինել ինչ նշանակում փողզիչում առաջ եք տանում այն թեզը որ պետք է Արցախի անկախությունը ճանաչվի ինքնորոշման իրավունքի թեզը պետք է առաջմղվի եւ այլն ոչ մի տարածքների հանձնման ընդհանրապես դեմ եք այդ ամեն ինչին որ բանակցում եք դրանից հետո դուք Արցախը ճանաչեցիք Ադրբեջանի կազմում ինչու այն ժամանակ չեք ճանաչում եւ ինչու այն ժամանակ Ալմատայի հրճակագիրը չեք նկատել որ 2017 թվականից շատ բան փոխվել Ասենք, ձեզ թվում է, որ եթե ենթադրենք մարդը այս իրադրության աշխարհակահաղական իրադրության մասին մի բան է ասում, դա մեկընդմիշտ եւ հավերժ է։ Ձեր մեր հայրերը եւ մեր
Maierele apre în sovietacan mițiun, e mștapes, mătațel în sovietacan mițiun, haveja. Du, ai cu azar tasne, tevacanicesco, marnevaz în veți starber, le ratva mijociu mesașate, veți starber ca acacan discoroșmă. Cod discoroșmă de la înșire, ne repuțu. În ca acacan discoroșmă, nici mănațel în mâine, bai, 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 apres, apres, ce ești ce mai radim vorbim? Chiar cum aici pot. Ascața, mine, ne-a sărtit. Spasi. Ascața se te vealne, vor așcatelov tarber, le ratva mijociu, vor un tarber. Ujeri în harum. Hima orice vanetan Arturi le rata mijlocul meu. Ce? Este media habu me vanetan Arturi. Vanetan Arturi ne-a Ce? Media habu. Vanetan Arturi ne-a pătat. Zelenke vanetan Arturi ne-a pătat. Nachin înge. Nachin înge. Aia. Eșat banacul. Mira pe. Mira pe. Mira pe. Ce? Vai gata ce era. Al harta. Al harta te obau mițeraj. Vai vera darnan cartin. Vera darnan cartin. Da cine șanacum? Da cine șanacum? Da cine șanacum? Vor cu dirkeroșumă pohvela. Ce? Îmi dirkeroșumă ierfe ci pohvela. Mândi mutan. Unem în dimadi mai asta. De ima nuine inza vera. Ima vera darna ke harti. Vera darna. Simone. Isuma avarteng mutsur mutsur amena yerkar. Ընդունեցին հանդիմացի խոսեցին իմ գործընկերներից սահմանապահների հետ կապված անվտանգության խորհրդակավարը հայտարարել որ ռուսները պետք է կանխեին եւ մեղադրանք հնչեցրեց որ եվրամիության դիտորդները հնարավորություն չունեն այնտեղ դիտորդական առաքելություն անել քանի որ ռուս սահմանապահներն այնտեղ չեն դարձ բայց ասեն երկեր կամ այդպես ասած հակասեց ասած որ նման բան գոյություն չունի հետո Հետո ինչպես է ստացվում որ անվտանգային երկու կարուսները չգիտեն ինչ է կատարվում մեր սահմանում։ Ես կարծում եմ որ երկու անվտանգային որով որ Հայաստանի Հանրապետությունը եւ մենք բոլորս անկախացել ենք եւ սեպտեմբերի 21-ին նշանակ։ Թուրքիայի Ադրբեջանի ժողովի նախագահը հայտարարել է որ Հայաստանը Ադրբեջանի հետ խաղաղ ապրելուց բացի ուրիշ շանս չունի։ Արդյոք սա միտում է հայ-ադրբեջանական բանակցությունների ընթացքի վրա ազդելու։ Այո։ Բայց ես կարծում եմ որ այդ հայտարարության մեջ եթե ռետորաբանությունը մի քիչ դնենք այն կողմ բովանդակության առումով բոլոր երկրներն էլ պետք է իրար հետ խաղաղ ապրեն եւ ես դեմ չեմ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ խաղաղ ապրելու եթե այլ տարբերակ կա որևիցե մեկը որ առաջարկում է ես պատրաստ եմ չէ պատրաստել չեմ նույնիսկ լսել այդ տարբերակը Պարոն Սիմոնյան վերադառնանք Ալմատայի հրճակատին վերջը Արցախով ազմեց Մակար այսօր ամենաշատ հարցազրույցը քեզ եմ տալիս սպասում եմ Սիմոնյան արդյոք նախարարների հանդիպում է սպասում 28-29-ին սպասենք Դե սպասում ենք, էլի քննարկում ենք, տարբերակները էլի փոխանակում են եւ ինչ որ կարելի ասել մի մասը արդեն համաձայնեցված է պայմանագրի։ Առաջնահացքով հարցերն ախար։ Հա, եթե հանդիպում են, եթե հանդիպում են Կա հարցերի շուրջ, կա եւ ասեմ ավելին, այդ երեք հարցերի շուրջ համաձայնությունը եղել է նաեւ այլ երրորդ երկրների ներկայությամբ Մյունխենում եւ մնացած հանդիպումների ժամանակ տեսեք դուք հաճախ ինձից ինչ որ մեկնաբանություն եք ուզում այն գործընթացների վերաբերյալ որոնք Ադրբեջանը որոնց մեջ Ադրբեջանը խաղում է այսինքն փորձում եք որ ես ինչ որ ձեւով իրանց արածը բացատրեմ իրենք շատ հաճախ հա անում են լինում է եղել է շատ անգամ լինում է որ իրանք ինչ որ բան համաձայնեցնում ենք խոսում ենք գնում ենք թղթի վրա նայում ենք Տեսնում ենք այդ մասը փոխած է։ Հասկանում եք, բայց այն չի նշանակում, որ մենք պետքա բանակցությունը չշարունակենք, քննարկումը չշարունակենք եւ լուծումներ չգտնենք։ Դրա համար ինձ այդ հակադրելը մի քիչ արդարացի չէ։ Իսկ հետընթացը ինչու՞ է արտահայտվում, որ Սիմոնյան Հայաստանը արդեն պաշտոնապես երկու անգամ արձանագրել է այս երկու ամսվա ընթացքում, որ առաջարկներում հետընթաց կա։ Ռուսանա ջան, ասացի, խոսում ենք։ Ինչու՞ն է։ Խոսում ենք։ Առաջընթացը։ Ասում եմ, խոսում ենք, բան ենք պայմանավորվում։ Գնում ենք թղթին հանձնելու ժամանակ,
Վերադառնում են մենք թղթի մեջ այդ բանը, այլ կերպա ձևակերպած։ Դա հետընթաց է։ Կոնկրետ որ հարցերում է հետընթաց։ Ես հիմա մանրամասներին չեմ ուզում բան անեմ, բայց հիմնական երեք սկզբունքների վերաբերյալ, հա, այդ տարածքային ամբողջականությունը, կոմունիկացիաները եւ այլ եւ այլ, համաձայնությունները ձեռք են բերվել Ֆրանսիայի եւ Գերմանիա եւ այլ երկրների ղեկավարների ներկայությամբ։ Հիմա պատերազմի վտանգ տեսնում եք։ Լսեք, շատ այդ հարցը, ես ձեզ մի հատ ընկերական խորհուրդ եմ։ Հիշեք, որ 2020 թվականից ԵՍԿՕՄ յուրաքանչյուր քաղաքական գործ չի, որ դուք կհարցնեք պատերազմի վտանգ տեսնում եք, միշտ ասելու է հա, որովհետև չի կարող ինքը երկրորդ, երրորդ կողմի փոխարեն, ինչ որ բանի մեջ վստահեցնի, եթե վաղը միշտ ինքը չգի իր պլանները, սկսվի մի րոպե ավարտեմ, էլի թույլ տվեք ավարտեմ, երբ որ ասի, միշտ որ պատերազմի ինքը փաստորեն ստացվելու է, դա համար այդ հարցը տեղին չի, պատերազմի մտանկ այս իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը միշտ տեսնում է, դրա համար մենք ամեն օր, ամեն ժամ զբաղված ենք Հայաստանի Հանրապետության պաշտպանողականությունը բարձրացնելով, պատրաստվելով հավանական պատերազմ։ Այո, իհարկե, միշտ պետք է պատրաստվել, երբ բոլոր երկրներն դա այդ հարցին որևիցե մեկը չի կարող հստակ պատասխանել, որովհետև այդ հարցին պատասխանելու համար պետք է իմանալ դիմացինը օրինակ ատոմային ռումբ ունի թե չունի։ Հիմա մենք չգիտենք դիմացինը ատոմային ռումբ ունի թե չունի, մեզ թվում էր 30 տարի, որ մենք պատրաստ ենք եւ տարածաշրջանի ամենամարտունակ բանակը ունենք, պարզվեց որ ոչ, եւս մի նման օրինակ եղավ աշխարհի այլ տեղում, երբ որ մի երկիր կարծում էր ինքը աշխարհի ամենամարտունակ բանակ ուներ, բայց գնաց եւ մնաց ճահիճներ։ Ուղղակի հետո ունեցանք վատ գերագույն հրամանատար, որը մեր հիմա պատերազմի ժամանակ ունեցան գերագույն հրամանատար, որը լայվ էր մտնում եւ ասում էր քրոնիկ ասկագիլ է։ Բայց ինչի՞ է գնաց, բայց ինչի՞ է ձեր գնահատականները որպես իրականություն ներկայացնում։ Բավ լա ռազմական ճանապարհով չանցած մարդը ասացի արդեն։ Որ հայկական կողմը այսպես ունեցի ճեհավ Ուկրաինայի, որ եթե փաստացի Ադրբեջան չի մեկնել Ուզելենսկին, ապա Հայաստանն է տարածաշրջանը չի գալու, ապա Հայաստանն է չի գալու։ Դե տեսեք, ես կարծում եմ, որ այդ խոսակցության հետ կապված հայտարարությունները, որ այցը միտված է խաղաղությանը, կարող է իրականանալի լինել միայն Ադրբեջան եւ Հայաստան գալու պարագայում, հա, մնացած պարագայում կարծում եմ, որ դա չի մեզ համար, կամ այս պահին ցանկալի չի, որ տեսեք, ես նման մեսեջից տեղյակ չեմ ձեր ասած, բայց ես կարծում եմ այն բանը, որ գրվել էր մամուլում, որ այդ շրջանակներում է եւ դրան միտված է, դա հնարավոր է միայն երկու երկիր այցելելու պարագայում, եւ ես լիահույս եմ, որ դա, չգիտեմ, դրական մի բան կբերի, եթե տեղի ունենա նման այց, թեպետ միջև այս պահը ես հստակ չեմ կարող ասել դրա մասին։ Երեկվա հանդիպանը Փաշինյանի հետ է։ Երեկվա հանդիպանը Մյունխենի հանդիպումն է քննարկվել, վարչապետը պատմել է վերջին իր հանդիպումների մասին, վերջին այցերի մասին, պատասխանել է այդ այցերի վերաբերյալ խմբակցության հարցերին եւ դրանով այլն։ Համանրագրական փոփոխությունների հարցը չի քննարկվել ընդհանրապես։ Չէ, չի քննարկվել, ասում եմ, այդ հարցը նենց չի, որ պետք է որևիցե իշխանություն նստի, որոշի, բերի, պարտադրի, ես հասկանում եմ, մեր բոլորի մտածելակերպը երևի ասոցիատիվ է նախկին ժամանակահատվածին, երբ որ գրում էին, վերում էին, դնում էին, ասում էին անցավ, մարդիկ սկի չէին իմանում ով է գնաց է քվեարկել։ Դրա համար ասում եմ, դա խոսակցություն է, եւ ես չգիտեմ, կարող է այդ համանրական բարեփոխումները լինեն 2030 թվականին, կագրած ընդդիմությունը կսկսի այդ ժամանակ պայքարել մեզ անվստահություն հայտնելու մասին։ Այնպես որ այդ պարզապես ձեր ասած համանրական բարեփոխումների հարցորական վերելը եւ Ադրբեջանի կողմից Հայաստանի նման պահանջ ներկայացնելը ցույց է տալիս, որ ասեք դրա համար ես կզարմանամ, եթե ենթադրենք հիմա ես ազգային ժողովում սկսեմ խոսալ, չգիտեմ, լրատվամիջոցների հետ Ադրբեջան կամ Վրաստանի հետ հանդիպում ունենա, կամ Վրաստան մեկնելու հետ կապված, իրանք այդ խոսակցության մեջ չներխուժեն եւ չփորձեն իրենց օրակարգը թելադրեմ։ Դա մարտավարություն է։ Ոնց դուք դա չեք հասկանում եւ ոնց եք դուք անընդհատ այդ խայծը վերցնում եւ մցնում շրջանառության մեջ։ Ասում եմ, մի սիրեք իշխանությունները։ Մենք 20 թվի հունվարին բուկլետը տպել էինք, դուրս էինք եկել փողոց, հասարակություն էինք փողել, այդ ժամանակ ինչ էր ասել։ Ես հնարել եմ։ Այն ժամանակ պատերազմ էր, ճիշտ է։ Այն ժամանակ պատերազմ չէր։ Այո, ոչ մի ցեք մազը բերել։
Այսինքն Այսինքն դուք այդ փոփոխությունների բանը դրել եք, համատել եք, ասում եք բանա փոփոխվում։ Հա Սիմոնյան։ Հա իհարկե 20 տարի բան, 2020-ից միջի հիմա 4 տարի է անցել։ Ես մի քանի դիջե պատմեմ պարոն Փաշինյան, ինչ որ համաձայնություն Ալիևի հետ կայացել է, թե ոչ, օրինակ ռոքերի։ Տեսեք, կարծում եմ ճիշտ չի, որ ես դրա մասին խոսեմ, որովհետև վարչապետը եթե գտնի ճիշտ, դրա մասին խոսի, մեր ընդդիմությունն էլ եթե որոշի գա ազգային ժողովի դահլիճ մի մասը, այն մի մասը գա բանաստեղծություններ եւ էմոցիաներից բացի եւ չգիտեմ ինչ որ գորգռոցից բացի ինչ որ հարց տա, մի գուցե եւ իմանան եւ վարչապետը կպատրի։ Խնդրում եմ Ռոզաննա ջան, Թող վարչապետը գա այդ հարցին պատասխան։ Ես մի վերջին հարց եմ ունենալու։ Շնորհակալություն։